Եվա լավագույն երգչուհի Անի Քրիստի Սիրտամբերում մի հողնի Երկով իմ սիրոգնի Ճանանվոս հարդի Սոֆի Մխեյան Ինչորերի մարդի Shprot. Yes, I'm from Mega, Arinska. Mega, so he says, need a woman, I'm Sera. Yes, I'm from Mega, Arinska. Sirusho. Կարթայր Արդեն գիտես Կասես Լավ գոնե բաց արա հետո կասես Կկարթաս կասես Չի բացում Տուրես բացել Չէ Լավ սպասում են մարդիկ Շատ մի Սիրուշո Շնորհակալություն, շնորհակալություն ու էլի 100,000 անգամ շնորհակալություն։ Այս մրցանակները ընդհանրապես, մրցանակները ինձ համար յուրաքանչյուրը աննկարագրելի կարևոր են և ինձ ավելի պատասխանատու են դարձնում, որպեսզի ավելի շատ ստեղծագործեմ, իսկ ես առանց դրա ապրել հաստատ չեմ կարող, դա իմ էությունն է և ես շնորհակալ եմ, որ իմ էությունը գնահատվում է։ Աստված տա, որ գալիք մրցանակա բաշխություններում կամ երևի հասկացակ, կարողանամ ստանալ էլի մրցանակ։ Եվ դա կկարողանամ անել միայն շնորիվ ձեր սիրո, որի համար միշտ շնորակալ եմ ձեզ։ Շնորակալ եմ ձեզ։